Ակտիվ շինարարություն ու տուրիստական սեզոնին հատուկ ակտիվ երթևեկություն է Գյումրիի ճանապարհին։ Քաղաքի մուտքի մոտ պետբյուջեի միջոցներով հիմնանորոգման աշխատանքներ են ընթանում։ Ետահիմքը շրջային տեղադրված է եւ խոշորը հատիկ ասֆալտը տեղադրված է մոտավորապես 1 կիլոմետր հատվածում։ Պատրաստում ենք եւ աբուջինաները, որովհետեւ երթևեկելի մասը ապահովենք, նստեք մյուս կողմի աշխատանքներին։ Մի կողմից եղանակը, մյուս կողմից ոչ կարգապահ վարորդներն են խանգարում շինարարությանը, բայց աշխատանքներն ընթանում են ողջ ծավալով։ Ավելի քան 5 կիլոմետր հատվածի հիմնանորոգման համար հատկացվել է 1 միլիարդ 260 միլիոն դրամ։ Այս հատվածից վարորդների դժգոհությունը շատ էր։ Աշխատանքները սկսվել են այնտեղից, որտեղ ավարտվում է Լանջիկ Գյումրի հատվածի շինարարությունը ու շարունակվում մինչև օդանավակայանի խաչմերուկ։ Ինտենսիվությունը բավականին մեծացել է Երևանից դեպի Գյումրի։ Մենք տրանշ 5-ը, որը Գյումրի շրջանցող եւ շրջակա Գյումրիից բավարար հատվածն է հյուսիսարաֆի, տրանշ 5-ի շրջանակներում նաեւ նախատեսում ենք Գյումրու մուտքի երթևեկելի գոտիների ավելացում։ Այժմ գոյություն ունի 2 երթևեկելի գոտի եւ տրանշ 5-ի սահմաններում մենք այս պահին բանակցում ենք նախագծի մեջ փոփոխություններ իրականացնենք, որպեսզի Գյումրի գոյություն ունեցող այդ շուրջ 5 ու 3 կիլոմետր հատվածը մենք 2 երթևեկելի գոտին փոխարինենք 4 երթևեկելի գոտի։ Սրանք ծրագրում են իրականացնել արդեն հաջորդ տարի, իսկ հիմա հիմնանորոգվում է նաև քաղաք տանող կամուրջը։ Հին բետոնը հերացրել, նորն են դնում։ Ջրամեկուսացնում են, որ հետո 7 սանտիմետր հաստությամբ ասֆալտի շերտը տեղադրեն։ Հիմնանորոգվել է 40 տարի առաջ, եւ որը շատ քայքայված եւ համ որ վիճակը շատ պատիվ։ Եվ հիմա որ չկատարվեր այս աշխատանքները, որը ժամանակից կարող է լուրջ քննությունների առաջ կապել։ Արդեն հաջորդ տարի Գյումրի հասնելը ավելի հեշտ ու արագ կլինի։ Շինարարությունն ակտիվ փուլում է հյուսիսարաֆի Լանջիկ Գյումրի 23 կիլոմետր հատվածում։ Ամբողջական աշխատանքները նախատեսում ենք ավարտենք հաջորդ տարվա 24 թվականին գարնան, իսկ բուն ասֆալտապատման աշխատանքները երթևեկելի մասի վրա կավարտենք այս տարի։ Իհարկե, եթե լի եղանակային պայմանները չխոչընդոտեն, շինարարի տված գրաֆիկով այս տարի ասֆալտապատման աշխատանքները ամբողջությամբ կավարտեն եւ հաջորդ տարվան կմնա որոշակի կանանչապատման, բնապահպանական եւ ջրահեռացման աշխատանքներ եւ կարող է որոշ անվտանգության էլեմենտների կառավարում ունենանք։ Հյուսիսարաֆի աշտարակից Թալին 42 կիլոմետր հատվածում ակտիվ աշխատանքներ են Ագարակ հնագիտական վայրի շրջանցող 8 կիլոմետրի վրա։ Ճանապարհ հատվածը պատրաստ կլինի հաջորդ տարեվերջին։ 34 կիլոմետրից 20 կիլոմետրի բետոնն է նախկին ու կառուցված հատվածը դարձնենք անցանելի։ Շարունակությունը Թալին Լանջիկ 18.7 կիլոմետր հատվածը շահագործվում է նախորդ տարվանից։ Արդեն հաջորդ տարի կշահագործվի նաև Լանջիկ Գյումրին, հնարավոր դարձնելով երթևեկել առաջին տեխնիկական կարգի 4 երթևեկելի գոտով 90 կմ/ժ հաշվարկային արագությամբ ճանապարհով։ Ռոզա Խաչատրյան, Էդմոն Հակոբյան, Լուրեր։